Էլ ինչ եք ցանկանում։ Ո՞վ է։ Եթե վարորդին այս պահին, որովհետև մենք ապաստրել ամեն ինչին վերաբերում է 5 րոպե, շատ չեմ ասել, որովհետև Սրբազան, ասեք ինչը, ապաստրի հետազոտում ենք կատարում։ Հետազոտումը ես կարճ նշեցի, եթե կարճ ապաստրի հետազոտմանն է վերաբերելի, խնդրեմ նշել։ Այո, վերաբերում է եւ հետազոտմանը եւ խափանման միջոցին, որովհետև հենց նոր լուր եմ ստացել, դրա համար եմ ուզում ասել։ Ինչ։ Կասեմ հիմա պատգարժան դատարանում։ Նախ ապացույցների հետ կապված մեկ տարի շարունակ մենք անընդհատ ասացինք, որ սա զավեշտ է ուղղակի, եւ հիմա փաստվում է, որ զավեշտ է։ Ինչու եմ դա ասում, որովհետև որքան ես լսեցի, հասկացա, փորձաքննությունը նշանակվել զենքերի, զինամթերքների, չգիտեմ ինչերի համար, բայց ամենակարևոր ապացույցները եւ այդքան էլ ծախս դուք արձանագրեցիք, թե ով է տալու ծախսը, չգիտեմ, բայց ամենակարևոր այսպես կոչված ապացույցների համար զրո փորձաքննությունը։ Եվ սա ուզում եմ արձանագրել ես։ Զենքի, զինամթերքի եւ այլն մարդկանց օրինական կրելու իրավունքի վերաբերյալ փորձաքննություններ են նշանակվել հսկայական ծախսերով։ Լավ լուր չես բերել, Տաթև ջան։ Նստի։ Ուրեմն փորձաքննություն է նշանակվել, բայց մեկ տարի շարունակ մենք խոսում ենք այսպես կոչված ամենահիմնավոր ապացույցների մասին, որոնք են այսպես կոչված ձայնագրությունները, էլ են պատճեն դարձած թուղթը, էլ չեմ ասում դրա մասին, ահաբեկչության պլանավորում, որ ամենակարևոր նյութերն են սրանք, բացարձակ ոչ մի փորձաքննություն։ Հիմա դուք դատավորն եք, Ժողովուրդ, հարգանք ունեցեք, լսեք։ Դուք դատավորն եք, մտածում եք այդ մասին, չէ՞, ինչու են այս զենքերի օրինական գրանցված, կրակված, չգիտեմ, արդեն ծիծաղելի դարձած երևույթների մասին այսքան որպես առաջնային բերել ներկայացնում, որ ասեն կապ չունի Լիդիայի հետ, բացարձակ։ Եվ հանկարծ է մյուսը, որ ավելի ընդհանրական հարց է եւ խոսում է ուղղակի ապացույցների, իրենց ասած ապացույցների մասին, ոչ մի բան չկա տակը դրած, ոչ մի փորձաքննություն։ Եվ գալով սրան, պատվարժան դատարան, քիչ առաջ իմ շատ սիրելի պաշտպանները լուր հայտնեցին, որ վերաքննիչ դատարանը դատավոր Վազգեն Ռշտունի անուն ազգանունով անձը որոշել է իմ կալանքը փոխել տնային կալանքի, որի մենք չենք դիմել, բացարձակ չենք դիմել։ Վազգեն Ռշտունի, դատավոր Վազգեն Ռշտունին ես հիմա ասում եմ, որ պարզապես երեսպաշտ է, որովհետև դեկտեմբեր 30-ին նույն գործը եղել է իր մոտ, եւ ինքը չի կարող ասել, թե ինչ է փոխվել դեկտեմբեր 30-ից մինչև այսօր, որ այն ժամանակ որևէ ձևով կալանքը չի փոխել, հիմա փոխել է։ Ինչ է փոխվել դեկտեմբեր 30-ից առաջ, ինչ էր տեղի ունեցել, որ դեկտեմբեր 30-ից հետո տեղի է ունեցել։ Ի՞նչն է փոխվել։ Ես բացարձակ չեմ ընդունում դա։ Ինձ համար անընդունելի վիրավորական է տնային կալանք կոչված երևույթը։ Ինչքան էլ բացված, մացված, ինչ ուզում է լինի, անընդունելի է դա։ Ես այս պահի որոշումով ասում եմ, չեմ ընդունելու դա։ Պարզապես պետք է պաշտպաններիս հետ խորհրդակցեմ եւ հետագային իմ քայլերի մասին ասեմ ինչ են լինում։ Բայց ուզեցի ասել, որ Վազգեն Ռշտունի անունով, ազգանունով դատավորը երեսպաշտ կեղծավոր է։ Ընդունված փաստաբանական համայնքի կողմից մարդ, այո, Ռուբեն, պարոն Մելիքյան, այո, դեկտեմբեր 30-ին նա հնարավորություն ուներ կալանք փոխելու, չի փոխել, եւ հիմա չի կարող բացատրել, թե ինչ է փոխվել։ Ինչ։ Ինչ է փոխվել իմ կյանքում, իմ վարքում, ընդհանուր պրոցեսից, ինչ է փոխվել, որ դեկտեմբերից 30-ից առաջ չկար։ Ոչ մի բան չի փոխվել։ Այո, ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, ամենայն պատասխանատվությամբ։ Այս դատարանը ավելի ազնիվ է, որովհետև ցույց է տալիս, որ ուղղակի իր գործողություններով, որ ինքը անում է այն, ինչ որ անում է։ Ես սա կներեք, Մեկ վայրկյան, ես չեմ ընդհատում, ես ուղղակի կոչ եմ անում վիրավորական արտահայտություններ որևէ մեկի, ասում եմ, մեր երկրում, որևէ մեկի հասցեին։ Պատվարժան դատարան, մեր երկրում ճշմարտությունը եւ արդարությունը պետք է տեղ ունենան։ ոչ թե նպատակահարմարությամբ գործեն։ Ինձ սա սպանում է իմ կյանքում։ Չի կարող լինել նման բան։ Չի կարող լինել։ Եթե չկա ճշմարտություն ու արդարություն, ոչ մի բան չկա դրա տակը դրված։ Եվ ես չեմ նեղվում ոչ մի բանից, բայց նեղվում եմ դրանից, այդ երեսպաշտության երևույթից, կներեք։ Երկրորդը, ժողովուրդ ջան, հունիս 7-ին Սուրբ Էջմիածնի տոնն է, մեր հոգևոր ազատագրության տոնն է, ճշմարտության և արդարության տոնն է։ Հունիս 7-ին գնացեք Սուրբ Էջմիածին, աղոթք արեք, շնորհավորեք իրար, գնացեք ընտրության և ընտրեք հայրենատեր բոլոր ուժերին, ասելով, որ միասին մենք կարող ենք հաղթել ու ազատագրել ու բերել ճշմարտությունը ու արդարությունը մեր երկրում։ Այսքան։ Դուք կանոն պահպանեք։